Հնարակալություն։ Հարգելի գործընկերներ, ցանկանում եմ անդրադառնալ մի կարևոր թեմայի, եւ քանի որ իմ շատ սիրելի գործընկեր պարոն Աբովյանը եւս արծարծարծ այդ թեման, ասեմ, պարոն Աբովյան, իրականում կարծում եմ ոչ թե ինչ-որ եվրոպական պարբերականներում եք կարդացել, այլ Շահնազարյանական կանտորաների նյութեր եք կարդացել, որովհետեւ այդ կեղծ թեզը բացառապես Դավիթ Շահնազարյանն է տարածել, եւ ի ցավս ինձ այդ թեզը շարունակեց Արցախի պատերազմի հերոս, ներկայումս Արցախի ընտրությունների նախագահի պաշտոնում առաջադրված Վիտալի Բալասանյանը։ Այդ հիմնազուրկ, ամբողջությամբ ստի վրա հիմնված թեզը պաշտոնապես ժխտվել է մեր ԱԳՆ-ի կողմից ընդ որում երկու անգամ։ Ինչինի պատասխան ցավոք, Վիտալի Բալասանյանի գրասենյակը եւս մեկ անհեթեթ հայտարարություն տարածեց, պնդելով նախորդ ստահոթ հայտարարությունը, ավելին մեղադրելով արտգործնախարարությանը դավաճանության մեջ։ Պարոն Բալասանյան, անկեղծ ասած, ես մշտապես ակնածանքով եմ վերաբերվել ձեր անցած ուղին, բայց խորը հիասթափություն եւ ցավ եմ ապրում տեսնելով, թե ինչպես եք դուք դարձել ոմանց շահերի սպասարկողը։ Հասկանալի է, Արցախի թեման զգայուն է եւ շափազանց կարեւոր մեզանից յուրաքանչյուրի համար։ Ավելին, ժամանակին դուք ինքներդ էիք կոչ անում Արցախը չդարձնել ներքաղաքական շահարկումների առարկա։ Եվ ինչի ենք մենք ականատես լինում։ Քաղաքական ռեաբիլիտացիայի նպատակով ինքներդ սկսել եք ստահոտ, իրականությունից շատ հեռու, չփաստարկված եւ կեղծ լուրեր տարածել, դրանով միայն սնելով ադրբեջանական քարոշչա մեքենան։ Եթե ցանկանում եք ծանոթանալ մեր որդեգրած դիրքորոշմանը, ապա առաջին հերթին խորհուրդ կտամ կարդալ արտգործնախարար Մնացականյանի կողմից Բրատիստավայում հնչեցված ելույթը, հատ առ հատ, կետ առ կետ, վերընթերցել բազմիցս, եւ շեշտեմ մի շատ կարեւոր դրույթ. Արցախի անվտանգությունը զիջման ենթակա չէ։ Ավելին, եթե նախկինների թեթև ձեռամբ Արցախը դուրս մնաց բանակցային գործընթացից, ապա ներկայիս իշխանությունները ջանք ու եռան չեն խնայում վերականգնելու բանակցային լիարժեք եռաչափ ֆորմատը։ Այո, դա հեշտ չէ, դա 1-2 օրվա լուծելիք խնդիր չէ, բայց դա մեզ համար գերակայություն է։ Եվ այս ֆոնին մեզ մեղադրում եք ինչ-որ ֆիկտիվ համայնքների լեգիտիմացման մեջ, այդ լեգիտիմացումը արվում է այն շրջանակների կողմից, որին շահենի սպասարկելուն լծվել եք դուք։ Մենք ադրբեջանական որևէ ՀԿ-ի լեգիտիմացման խնդիր չունենք, դա արհեստական օրակարգ բերված հարց է, որի նպատակն է շեղել բուն օրակարգը։ Պարոն Բալասանյան, եթե ցանկանում եք դիրքորոշում արտահայտել, պատասխանեք վարչապետի բարձրացրած մի պարզ հարցի։ Համաձայն եք Սերժ Սարգսյանի թողաճառանգության հետ, որը մաքսիմալ ներկայացվել էր հանրությանը։ Եթե հիշողությունս ինձ չի դավաճանում, դուք միակ թեկնածուն եք, որ այդպես էլ չտվեց այդ հարցի պատասխանը։ Փոխարենը փորձում եք մեզ մեղադրել պարտվողական քաղաքականության մեջ։ Եվ եթե ձեզ համար դա ներքաղաքական դիվիդենդներ շահելու առիթ է եւ անիմաստ խոճապներ հրահրելու միջոց, ապա մեզ համար դա մեր յուրաքանչյուր հայրենակցի անվտանգության հարց է։ Եվ խորդ կտամ բոլորին վերջ տալ ստահոտ լուրերի տարածման։ Դրանք հաստատ ձեզ պատիվ չեն բերում եւ որևէ կերպ չեն նպաստում երկու հայկական պետությունների անվտանգության ամրապնդմանը։ Պետք է որ լավ հասկանանք, որ ամուր թիկունքի նշանակությունն ու արժեքը։ Մի փորձեք հանուն նեղանձնական եւ կարճաժամկետ շահերի ստորադասել պետական շահը։ Շնորհակալություն։ Վիկտոր Ենգիբարյան։